շատ հումորով էր, ժպտեր էր, շատ էր սիրում, կյանքը շատ էր սիրում։ Դպրոցը ավարտելուց հետո ընդունվեց, համարվեց արհեստագործական պետական ուսումնարանը, խոհարարական բաժին։ 19 թվին մայիսին ավարտեց ուսումնարանը, ընդունվեց աշխատանքի, տանը չնստեց։ Ես իրան անընդհատ խնդրում էի, ասում էի, Արսեն ջան, դուրս արի, հեսա գնալու ես բանակ, մի քիչ մեր մոտ մնա, ասում էր, մամ, չեմ կարա։ 19 թվի դեկտեմբերի 16-ին իր ծննդյան օրն էր, 19-ին զորակոչվեց բանակ։ Ու ինքը սիրում էր, զինվորի հագուստով հպարտանում էր, ծառայության ընթացքում դիրքերում ինքնապատրաստել։ Կամանդիրը ասում էր, մի հատ ինձ խոհանոց էր սարքել, ասում է, քիչ էր մնում մեր բացինկաները հանել տար, նոր մտնեինք այդ խոհանոց։ Ասնում է, ամսվա ծառայող էր, որ չարաբաստիկ պատերազմը սկսվեց, մինչև վերջի օրը ինքը ինձ զանգել է, զրուցել ենք, ու այդ ընթացքում ընդամենը մի օր ինքը իմ հետ անտրամադիր խոսացել, բայց նորից չասեց ինչ ա եղել, իր անտրյալին էր, ասել էր, ընկերը զոհվել ա, իր հետ ծառայող զինակից ընկերները պատմեցին, ինքը վիրավոր ա եղել, գլխի հատվածից վիրավոր ա եղել, ականջն ա վնասվել, հրամանատարը ասել ա, կապտան թող մեքենա գա, քեզ իջացնենք ներքև, էլի մինչև հրամանատարը տեղաման եկել, որ կապը բռնի, ինքը կարողանա կապ հաստատի, մեքենա կանչի, ինքը փախե բարձացել ա վերև, զինակից ընկերներն են դա լրիվ պատմի, ասում ա, եկավ նստեց, սկսեց լացել, այդ օրը առաջի անգամ մենք իրա աչքերի արտասունքը տեսել ենք, ասում ա, ասեցինք, ինչ ա եղել, ասեց, գուգուին խփին, ասում ա, մեկ էլ հելավ, սենց մի հատ իրան թափ տվեց, ավտոմատը վերցրեց, ես չգիտեմ այդ ճարտարի դիրքը ինչ բարձրության ա, ինչ ա, չեմ էլ պատկերացնում, ասում են, ինքը անհասանելի ա եղել բոլորի համար, ասում ա, բարձացավ այդ դիրքի վրա, 8 կիլոմետրի վրա, երկու դգում արտակ թշնամի ավերացրե, ու ասում ա, հետո մենք որ գնացինք, զենքերը հավաքում էինք, բոլորին գլխից էր խփե, իր ընկերոջ վրեժը ոնց որ լուծել ա ինքը, նոր տեսել են ներքևից, որ չեն կարողանում իրա վրա, կապ են տվել, ասել են, մեզի վերացնում են, մենք չենք կարողանում իրան հասնենք, ոչ մի բան չի հասե իրան, նոր ավիացիան եկել ա խփել ա, ասում են, վարկյանական մահ ա եղել, ահավոր ապրումներ էր, ահավոր, երբ որ տան դրսի պատը փլուզվում ա, ինքը իմ համար երեխա չի եղել, ինքը իմ համար առավելն էր։ Նպատակներ ուներ, երազանք ուներ, ասում էր, մամ, ծառայ եմ գամ, մի հատ մեծ տուն ենք առնելու, իրա նպատակը ես իրականացրեցի, իրա գումարով, որ ստացել եմ, բայց հիմա մեր առաջի տունը Եռաբլուր է եղավ, գնում ենք Եռաբլուր, բոլորին ենք այցելում, ու մոտ մի հատ սխալ բան ենք տենում, շտկելով, մաքրելով, բովհետև բոլորը մերն են։ Երեկոյան ժամերին, որ մտնում ենք Եռաբլուր, այդ ժամանակ ավելի ցավ ա տալիս, այդ դրոշակների ձայնը ոնց որ ծափահարություն լինի, ոնց որ երեխեքը ուրախանա, որ իրանց ծնողները գնում են իրանց մոտ։ Այգին կառուցվել ա իր անունով, մեր հենց հարևանի շնորհիվ, որովհետև ինքը մեր տան մեջ խոստացավ,
հաստատա, որ Արսենի անելով ինքը պետք է ցայտ աղբյուր կառուցի։ Ու իր խոսքի տեր եղավ, որի համար ես իրան շատ շնորհակալ եմ։ Ես հպարտ եմ, որ ճանաչել եմ իրան։ Հպարտ եմ իրոք։